Միասնական հայրենի կուսակցությունը կոչ է անում հանրությանը անպայման մասնակցել ընտրություններին, բաց չթողնել քաղաքական նորաստեղծ ուժերի ընտրարշավը, ծանոթանալ նրանց ծրագրերին։ Մենք ձեռք ենք բերել վստահություն, որ որևէ ձայն քաղաքացու չի փոշիացվի, չի կորչի և համոզված ենք, որ ընտրությունը կանցնեն արդար վերահսկման մթնոլորտում։ Միասնական հայրենիքի ծրագրերում բանակաշինությունը, երկրի տնտեսության զարգացումը առանցքային ուղղություններ են։ Բացի սոցիալ իրավականը, հիմքում ընկած է նաև զուտ ազգային մոտեցումները։ Կարծում ենք, որ այսօր այն օրերն են, որ մեր ազգայինը պետք է վերդասենք յուրաքանչյուրս մեր չափով, մեր այդ գաղափարախոսությունից։ Այսինքն սոցիալ իրավական ենք, բայց հիմքում ընկած է ազգայինը։ Հայաստանում քաոսը, անտարբերությունը, պարակտվածությունը ահագնացող ցուցանիշների են հասել։ Միասնական հայրենիքը հաշտարարի դեր է ստանցնել։ Չի քննադատում, չի վիրավորում ոչ մեկին, բայց դա չի նշանակում, որ կուսակցությունը չի նկատել ու ամրագրել բոլոր իշխանությունների թույլ տված սխալները, նշում են կուսակցության ներկայացուցիչները։ Մեր անհանգստությունը եւ ամբողջ մտահոգությունը ուղղված է նրան, որ այս դրությամբ, եթե թողենք նենց ոնց որ հիմա կա, մենք կձևավորենք ազգային ժողով, որը որ անգործունակ է լինելու, մենք չենք ունենա 50 + 1 ձայն։ Միասնական հայրենիքն իր համար կարմիր գիծ է սահմանել, որի ձայն կողմ չի անցնի, չի մասնակցի պարակտումներ առաջացնող գործողությունների, կուսակցությունը առաջարկում է ուսումնասիրել իր ծրագրերը։ Մենք խոսում ենք զենքի ազատականացման մասին, մենք խոսում ենք զինվորի ժամկետային ծառայության կրճատման մասին 2 տարուց մինչև մի տարի։ Քաղաքական և սոցիալական լարված պայմաններում ընտրությունները երկիրը ծանր վիճակից հանելու միակ ճանապարհն են, կարծում են միասնական հայրենի կուսակցության անդամները, թեև երկրում կայունություն ձևավորելու հույսեր չունեն։ Նաիրա Փայտյան, Լրաբեր։